ներքևն էլ էլի մի մահ էլ ներքևն էլ ի՞նչ է դա հալոկի մոտ ի՞նչ է հա դի մահացա ներքև հա հաջերցի վա թեկնալ Սաղ այրան հետքերա Այսինքն երեխա էլ էլի տեղափոխվել հիվանդանոց։ Ինչ? Երեխա էլ է տեղափոխվել մանկահասակ։ Մանկահասակ երեխա էլ քենա երևում էլի։ Տղել մի հատ էլ կա հեռախոս։ Ժողովուրդ ջան, հենց հետ։ Դրեք մեջ, դի մեջ, Պապիրոսով հեռու ընկեր։ Հեռու։ Սիգարետը հիվանդանոց հաղորդենք բան կան։ Գիտես ով է։ Երկու հատ հեռախոս կա, քնի չկա որ Հա, դե թող քնի չկա ինքը արձանագրի, վերցնի որ չկորի։
Բալոնը փոկվել է։ Ուզում ես բալոնը, էսի չի բացվում, չէ՞։ Նայ բալոնը ինչ ա եղել։ Էս բալոնը փոկվի իրան, նա։ Նայ բալոնը ոնց ա փոկվի։ Հարվածից։ Բախումը, չէ՞։ Այդա։ Ապրի, չանի, մեկ ու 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 մե
հետ ինչ է կան այս կտա կարմիր գծի կտա Հաստոները բանա վակլարի Հաստոները իրարից հեռավորում Դեմի պագիշկ եմ հանում Դեմի պագիշկից Հոսկից է Միքիս այլանդակի լրվին Հաստոր երեսին է Հաստոր Իշկան Մեկ ու վեցել է դիան Հավասարա Սենց էլ են, չէ չապ տալի, Քոթան ջան։ Ես պասի, պետ պայիս տեղիստամ։